Արդեն 2 ամսից ավել է թեթև էքսպերիմենտ եմ անում ամառային օծանելիքների ու վստահաբար կարող եմ ասել, որ ամենակոմպլիմենտարը աղջիկների կողմից դա Louis Vuitton-ի Imagination-ն է։ Մաքսիմալ թափանցիկ, թարմ, ամառային, չեմ վախենա նշել, թանկարժեք օծանելիք։ Ու թանկարժեքը ստեղ միայն գինը չի, այլ նաև հնչողության մասին է։ Ինքը շատ հասկանալի կոմպոզիցիա է, դրա համար շատ ու շատ մարդիկ միանգամից նախապատվությունը տալիս են այս տարբերակին ու ավելի հեշտ են այս տարբերակին կոմպլիմենտ անում։ Միակ իրա մինուսը, երևի թե երկու մինուսներից մեկը այն է, որ ինքը այդքան էլ կայուն բույր չի, այդքան էլ երկար շլեյֆ չունի ու օրվա մեջ գոնե 2-3 անգամ պետք է թարմացնես, ու երկրորդ մինուսը այն է, որ գինը բավականին բարձր է, բայց վստահաբար կարող եմ ասել, որ ահավոր կոմպլիմենտար է ու 10-ից 9 չէ, այլ 10-ից 10-ը հաստատ կոմպլիմենտ կանեն ու կհավանեն ձեր օծանելիքը։ Louis Vuitton Imagination։